մինչև օրս որևէ մեկըդ լսել եք, որ քաղաքապետարան ասի քիչ առաջ մի ժամ առաջ, հա, գրեթե 20-ը երբ հայտարարություն արեց, 20-ն իր հայտարարությունում հստակ ասում է, որ քաղաքը նույնպես չի կատարել, հա, իր հասանելիք մասը, աշխատանքների դրա համար էլ աղբանության վիճակը այսպես ծայրահեղ վիճակի է հասել, այսինքն 20-ը ասում է հստակ, որ ինքը բազում նամակներ է գրել քաղաքապետարանին, որ ձեր աշխատանքի մասը իրականացրեք, բայց փաստացի այդ նամակներին է պետք ծանոթանալ, թե ինչի քաղաք ասին ոչ մեկս տեղյակ չենք, որ սանիտեկը դիմել է քաղաքապետարանին, որ ձեր մասը աշխատանքի դուք չեք իրականացնում, ընկերներ, դուք իրականացրեք, ինձանից պահանջեք նոր։ Այսպիսի շատ հետաքրքիր հայտարարություն արեց մի ժամ առաջ սանիտեկը, մենք ինքներս տեղյակ չենք, ինչպես տեսնում ենք, այդ քաղաքային իշխանությունը փակված է միայն իմ քայլի խմբակցության մեջ, շատ բաներ կան, որ գրեթե ոչինչից մենք տեղյակ չենք, մենք իմանում ենք ստատուսներից իմ քայլի ավականիների, նաև հա հասարակությունը նույնպես, հա, որ դե հիմա դա ենք ուզում հասկանալ, քիչ առաջ սանիտեկ ընկերությունը հայտարարություն արել, որ քաղաքային իշխանությունն էլ իր մասն ունի անելու, որի մասին մենք դիմել ենք այսքան ամիսների ընթացքում ու աշխատանք չի։ Միգուցե ես չգիտեմ, հիմա մենք կծանոթանանք նաև այդ նամակներին։ Ես մի փոքր ուզում եմ մանրամասնեմ ու համեմատականներ։ Ես մի փոքր ուզում եմ մանրամասնել և ուղիղ համեմատականներ տանել և նախորդ 9 ձնամաքրման մեքենաների գնման հետ կապված առանց մրցույթի և ներկայիս 3-ը հայտարարությունների հետ կապված իմ քայլի խմբակցության ավական ու անդամների, ինչը շատ, այսպես ասած, չակերտների մեջ նուրբ լղոզեց քաղաքապետի մամուլի խոսնակը գիշերը, մեկ անց, այսինքն հստակ խուճապահար են եղել իմ քայլի խմբակցության անդամները, որովհետև նրանք նույն նախկին իշխանությունների գործելավոճը շարունակում են և մեկ գիշերվա մեջ ինքնագլուխ որոշումներ են կայացնում, իրենք պատրաստում են բոլոր փաստաթղթերը, այսինքն ոչ հանրությանը, ոչ ավականու երկու խմբակցունեին, լույս խմբակցությանը և Բարգավաճ Հայաստան խմբակցությանը, որևէ բանից չեն տեղեկացնում, ինչի հետ կապված էի ուզում մեջբերում անել։ Նախորդ 9 ձնամաքրման մեքենաները գնելու ժամանակ, առանց մրցույթ գնելու ժամանակ, քաղաքապետարանի պաշտոնական կայքում, մենք դա ևս հրապարակել ենք, քաղաքապետարանի պաշտոնական կայքում լուր տեղադրվեց, որ մրցույթում հաղթող է ճանաչվել կամազ ընկերությունը։ Երբ մենք բացեցինք գնման ակտերը, հստակ երևաց, որ գնումը կատարվել է մեկ անձից, այսինքն ներկա իրավիճակը նույն համեմատականն է, ինչպես պարոն Խաժակյանը նշեց, կապված այս 24 մեքենաների հետ, որ նախորդ գուցե և պայմանավորվածություն է եղել և որևէ բաներ են խոստացված եղել կամազ ընկերությանը, այստեղ մենք հստակ կարող ենք այս հանգամանքը կասկածի տակ դնել, որովհետև թե երեկվա նրանց հայտարարությունը, թե այսօրվա կառավարության նիստ մտցնելը այսպես հապճեպ կերպով մեկ գիշերվա մեջ շատ տարօրինակ է, մնում էր այդ չափորոշիչների մեջ, մրցույթի չափորոշիչների մեջ գրեին, պետք է սկսվի կտարով և վերջանա Ս տարով, միայն դա էր մնացել, որ այո, հասենք։ Ես երեկ հարցրեցի հրապարակային, թե տեղյակ են, որ այսպիսի որոշում կա նաև Բարգավաճ Հայաստան խմբակցությունից, իմ հարցման տակ Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Միքայել Մանիկյանը նշեց, որ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը